Ես սենց ասեմ, եթե այս նախագիծը մենք ընդունենք, մենք ունենանք երկու նոր բան. Մի վատ լուր և ավելի վատ լուր։ Ավելի վատ լուրը այն կլինի, որ կա տենց տարբերակ, որ պարոն Գևոր Պետրոսյանը իր մանդատը վայր կդնի, կգնա կզբաղվի այդ գործունեությամբ և մենք ձեզ կկործնենք որպես պատգամավոր։ Իսկ ես չեմ ուզում մենք թույլ տանք մեզ տենց բան, դրա համար դա ավելի վատ լուրն էր։ Հիմա վատը ինչ կլինի։ Իրականում այս նախագիծը չի բերում դատական պրոցեսի որակի բարելավում և բարձրացում։ Եվ այն վերաբերմունքը, որ դուք ասում եք, այ կա փաստաբան, չգիտեմ, ձենի վրա գլուխը շարժում է, ես հավաստիացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության Փաստաբանական պալատը և Փաստաբանական դպրոցը, որ այսօր պատրաստվում է փաստաբաններ, շատ բարձր որակի փաստաբանական հմտություններ է սովորեցնում և այդ դասավանդումը, այո, երբ որ կարող են քննությունը հանձնել և ավարտել այդ դպրոցը և արտոնագիր ստանան, դա նշանակում է ուրեմն արդեն սովորել են, հակառակ դեպքում կտրվում են ու չեն ստանում այդ արտոնագիրը։ Եկեք առաջնորդվենք այն գաղափարից, որ այո, իրական դա այդ դպրոցի անհրաժեշտությունը կա, այդ կրթություն ստանալու անհրաժեշտությունը կա, և այդ կրթությունը տալիս է այդ ձեզ նույն այդ ցենզերը, որ դուք ունեք, ընդամենը մի ցենզել ավելանում է պրոստը, պարոն Պետրոսյան, այդ դուք էլ եք գտնում, որ պտի լինի բարձրագույն կրթություն, այդտեղ դուք սարքել եք 5 տարի աշխատանքային ստաժ, դպրոց ընդունվելու համար նույնիսկ այդքան աշխատանքային ստաժ էլ պետք էլ չի, և այդ աշխատանքային ստաժ ունենալու փոխարեն, եթե մենք ակնկալում ենք, որ ունենանք դատարանում մասնակցող լավ ներկայացուցիչներ, ապա ճիշտ է, որ հենց այդ փաստաբանական դպրոցում սովորի, ավարտի, քննություն ստանա, ինչպես ինչ ունի, ուրեմն դրա խնդիրներ կա լուծում, այսինքն այդ ամեն ինչի վերաբերյալ, նույնիսկ եթե դուք ասում եք անձինք, որ այսօր Պարոն Պետրոսյան, Պարոն Պետրոսյան, Պարոն Պետրոսյան, ես խնդրում եմ էլի շուտ, այսինքն ինչ ենք մենք ունենում, այն որ գիտելիքի առումով այս առաջարկա, այս գործող տարբերակը ավելի լավն է, քան ձեր առաջարկածը, միանշանակ է, այսինքն եթե մենք քննարկում ենք, որ ըստ ձեր կարծիքի, որ լավը չի այսօր փաստաբանությունը, մենք ունենալու ենք ավելի վատ ներկայացուցիչներ, որտեղ այս լրացուցիչ կրթությունը, որը որ այսօր ունենք, չեն ստանալու են անձինք, և որտեղ այդ անհրաժեշտությունն էլ արդեն չի լինելու, իրանց պետք է լինելու, իրանց բիզնեսն անեն, առանց այդ կրթություն ստանալու էլ կարանան են, կանեն, այսինքն մենք ունենալու ենք ձեր մատնանշած խաբեբաներից ավելի շատ, այսինքն մենք ոչ թե քայլ առաջ ենք անում, այլ վազելով հետ ենք գնում ըստ ձեր նախագծի, այս կրթության մասով ասեմ։ Հիմա մրցակցության հավասարության, դուք բերում եք, համեմատում եք այս քաղաք դատավարության պրոցեսը վարչական դատավարության, ուրեմն քաղաքացիական դատավարության պրոցեսը շատ տարբերություններ ունի վարչական դատավարության հենց այդ հավասարության մրցակցության սկզբունքով, որտեղ վարչական դատավարությունում ըստ էության ապացուցման բեռ կրող մարմինը հենց այդ վարչական մարմինն է, այսինքն նա է կրում, պետությունն է կրում ապացուցման բեռի իր կողմից կայացրած որոշման օրինական, անօրինական լինելու, որ ապացուցելը, ոչ թե այն անձը, ով որ վիճարկում է։ Հա, տեսակ ամենքով, իսկ ընդ է ասեցի, մենակ պետական մարմինն է կրում, այս տարբերությունը կա, այսինքն վարչական դատավարությունում հավասար մրցակցային սկզբունք չի գործում, քաղաք դատավարության օրենքում գործում է, այսինքն պրոցեսում գործում է հավասար մրցակցային սկզբունք, և նաև այն ինչ որ պարոն Բաղդասարյանն էր ասում, որ էթիկայի կանոններ մյուս, այսինքն այդ ամեն ինչը պետք է լինի հավասար մրցակցային սկզբունքների մի ինչ որ մի դրվագը, այսինքն այն որ դուք գործող օրենքին իրական դուք ընդունում եք, որ ինքը ճիշտ օրենք է, ես համոզվեցի մարտադրումներով, այսինքն դուք էլ եք տեսնում, որ պետք է բարելավել, կրթություն ունենալ, որ վատ փաստաբան մեզ պետք չի, բայց երբ որ մենք այդ ուղղությամբ հակառակ քայլեր ենք անում, մենք ավելի լավը չենք ունենալու, պարոն Պետրոսյան, եւ էլի եմ ասում, որ այն ինչ որ հավասարությունն է պահանջում քաղ դատավարության սկզբունքը, և քանի որ դուք էլ նաև ասացիք, որ Բուդրոս Ղալենչի սահմանադրական որոշումն է, գիտեք նաև այս հարցը քննարկվել է այդտեղ, և հակասահմանադրական ճանաչելու ուղղությունով են գնացել այս նորմը հանելու համար, որ փաստաբանը միայն իրավունք ունի այնտեղ հանդես գա, այդ հարցը քննարկվել է և չի ճանաչվել հակասահմանադրական, այսինքն այս ամեն ինչի կոնտեքստում ասեմ, որ
ստեղծած նորմալ է եւ չեմ կարծում, որ անհրաժեշտություն կա ձեր կողմից բերված այս նախագիծը ի կյանք դնել, որտեղ այս իրականությունն ավելի լավն է, քան ինչ որ մենք անենք ձեր առաջարկով։ Ուստի ես ինչ եմ առաջարկում, առաջարկում եմ, որ բացասական տանք։ Նաև հիմք ընդունելով այն իմ առաջի կարծիքը, որ հայտնեցի, որ մենք Պետրոսյան Գևորգին որպես պատգամավոր չկործանենք։ Շատ բարի, հարցեր։ Իմենք էլ նաև ավելացնեմ, որ այն անձինք, որոնք որ անապահով են, դրա խնդիրն էլ լուծված, այսինքն մենք ունենք հարային պաշտպանի գրասենյակ, որը որ անվճար ծառա դառնալու համար է ասում։ Ահա, այդ էլ կա, այդ դրա աստաբանություններն էլ կա։ Հա, ես ակնարկի։ Չէ, եթե հարցեր արագի ձեգուցող ունենք, չէ, ես ինձ չպես։ Պարոն Ադումյան հարցունի արագի ձեգուցող եմ։ Լավ, պարոն Դավթյան, հարցը տալիս պարոն Դավթյանին։ Հա, նենց հարցը ավարտի պարոն Բաղդասարյանին, նորից հարցը տամ, հա։ Պարոն Դավթյան, ուրեմն լսեք, ես այդ նախագծի շատ կողմ եմ մի տեսանկյունից, որ այսինքն ընդհանուր առմամբ, որովհետև պետշահերի պաշտպանության տեսանկյունից վնասը պետության է, ըստ իս, որովհետև պետբյուջե գումարներ մուտք չի լինելու, քանի որ մարդիկ ներքին կարգով գումարներ վճարելու են այդ անձանց, իսկ դրսում իսկ պետբյուջե եկամտահարկ չի լինելու։ Իսկ տեսանկյունից, եթե մտածենք պարոն Պետրոսյանի մտավախությունները, որ հիմա եկել է մեզ կողմ, ձեզ եմ դեմ ուզում խոսել, էլի։ Հիմա մի տեսանկյունից, եթե մարդը գումար չունի, որ վճարի պաստաբանի, որը նորմալ պաստաբան վարձելու համար մեծ գումարներ են հարկավոր, ինչ եք կարծում, այդ առումով հնարավոր չի այդ տեսանկյունից գործի այդ մեխանիզմը, այսինքն գումար չունի, վստահում է այն իրավաբանին, որը 5 տարվա ստաժ ունի եւ շատ նորմալ կարողանում է իր ներկայացությունն ապահովել դատարանում, այս առումով ինչ չի կարծում նման բոլոր որոշումը հայտեցի եւ նաեւ հիմա դուք ասում եք վստահում, կարող ես լսել սանտեխնիկի ա վստահում, հա, չէ, եթե մենք վստահություն ենք որպես ամենակարևոր բան ընդունում, ուրեմն ձեր ցենս դնելն էլ իմաստ չունի։ Այ ապրես, այսինքն մենք խնդիր ենք ունենք պարոն Պետրոսյան, այ որոշակի չափանիշներից, եթե քննարկումը չվերադառնա կառուցողականում, ես դիպած եմ լինելու այդ միջում այդ առը, չէ, ուրեմն գումար չունեցող անձը կարող է դիմել հանրային պաշտպանի գրասենյակ, օգտվել անվճար պաստաբանական ծառայության, չէ, աղբորպես ես շտաբմեն հետաձգում չեմ էլի, պարոն Լայնային ինչ եք ասում, կներեք, չէ, կներեք պարոն Լայնային, բանեք բատիկին դիգին ջուլակը, պարոն Լայնային, բանեք ասում ես ծված գումար չունի Չէ, ասա գումար չունի, այդ ի՞նչ անշան։ Պարոն Դանյան, շատ շնորհակալություն, աշխատակարգով համաձայն եմ մոտ երկարությունը։ Ես հավատացնում եմ, եթե դուք նման բան եք ցանկանում, ձեր նախագծի քննարկման ժամանակ մենք կպահպանենք այդ չափանիշները։ Շնորհակալություն։